Alık. Garıştı. Alık. Ya ben. Evet. Yeten kullanalım. Telefon dedik sağ dingen bu çöp hava. Biraz kısak ama. Hayır. En baneri en rolde rol diyorlar. Hayır en cırortan ne diyor? Kafat et problem. Olur ben asla bu. Esra bana ekonomik bir sorun. Rolde ben rol diyorlar. Arevi. Menatseler veren Arevi baneri. Hesap sikir et. Beni işten kazanıyor. Esra Arevi. Արցման գործարանն այն է, երկար դիմ առական շուտ է չէ։ Բայց հետո իր վրա այդ կնին է։ Եթե դուք նույնը որ հատուկ իր հատկանիշներն ու հաստատներ կապեր։ Սրանք շատ լավն են, այն նախագծել է, նախագծելի նույն ձևի միջավայրով բանը ամեն ինչ։ Ես պահին կա մանկապարտեզ գործոց գյուղում։ Գյուղում չէ, դե երեխաներին դե բեդավանի մանկապարտեզ։ Քան կիլոմետր է։ 7 կիլոմետր։ Հետ ճանապարհն է մանկապարտեզ բանավոր։ Դե մանկապարտեզը ունենք բանավոր պտի ծանկացած բնակարը այլին պետք է անում, եթե էլ ինչ զարգացան տանալայության մասա չի կարա զարգանա բնակավայրը, եթե մանկապարտեզ չունես։ Այսինքն ինքը բանի կյանք տրամբանության անբաժանելի մասն է։ Ուղղակի հա այն է։ Բանի արդեր չի գյուղի, եթե մանկապարտեզ չկրի արդեր չի։ Այսինքն էլ տերեխը 96-ին շատ լավ մայրիկներն է մնացին տանը պահեցին, բայց էլ տերեխը տանը հո չի մնալու անոթը, դուրսա չէ գալու, թե դուրսա գալու, որտե ա դուրս գալու, դուրսա գալու փողոց, հետո այդ բանի ծրագիրը, այդ փողոցների սալարկման ծրագիրը։ Շատ կարևոր եմ հետևյալ տրամաբանությամբ նաև, որ ի սկզբանե որ պլանավորել ենք, հենց դրա համար էլ պլանավորել ենք, որ մեր գյուղերը ի վերջո ցեխից դուրս բերեն։ Գյուղերը պետք է այս գույնը ստանան մանկապարտեզի։ Ուսակրթը առաջի էլ եմ ասում, մենք այդ տրամաբանությունն էլ է կարևոր, որ մայրիկները աշխատելու հնարավորություն ստանան։ Բայց այնուամենայնիվ երեխեքի համար է, կրթությունը ստեղից է սկսում։ Շինարարի տեսակետից ո՞նց է այս մոդելային նախագիծը։ Սեսմի կարող է սա ավելի ուսանող։ Ուտեն կոնստրուկցիա է, կարա ծրլի, բայց չի կարա քույրը։ Որակի ստողություն մեզ հնարավորելու է։ Որովհետև ըստ էության, որ ցեմենտի հարց կա, որ ավել պակաս լինի, ամեն ինչ ակնհայտ։ Հա։ Այսինքն տեխնիկական հսկողությունը մեզ համար ավելի հեշտ է, որտեղ որ ամեն ինչ ձևակերպվում է ամենայն հարգանքով։ Երեխե, դուք արդեն մեծամասնությունը դպրոցական է, ճիշտ է, ո՞ր հասարան ես։ Մանկապարտեզի ծով կա, քույրիկ, եղբայր, փոքր, որ մանկապարտեզ տարիք է, ունեք։ Բայց մանկապարտեզ պետք է գնա, քանի տարեկան է։ Հա, իր համար ենք կարություն։ Գումարից հայրիկ ու մայրիկի դիտեք, որ մանկապարտեզ պետք է գա։ Շատ լավ։ Երկրի Արմավիրում եք չում։ Այս կարա նախագծի արժեք է։ Այս միավեսնույթը 1 միլիոն կինավորություն եք միլիոն։ Իսկ հին շենքը որ դեղա դպրոց է։ Շենքը դպրոց է։ Օգտագործում է։ Այո, հիմա դպրոց է։ Այն ինչ նա պրոբլեմ է շենքի։ Ահա Ինչ-որ անցյալ դեպքում
Ես ձեր առաջին գործն է Հայաստանի թելին։ Առաջին գործն է։ Երբ եք տեղափոխվել։ Նկատում եմ, երբ եք մասնակցել։ Մասնակցել ենք, շահել ենք, որը չեմ կարած սկսել ենք մի քանիսուն հատ։ Դե մի էլ եք մասնակցելու մրցույթների, թե։ Սադուն շահել է։ Հա, այդում է։ Հա, արդեն այն գործն է։ Դե ժամկետին ամենակարևորը որակն ու ժամկետը։ Եթե շուտ է լինի որակով, այդ ընդհանրապես շնորհակալ կլինի։